Մայրաթոր Սուրբեջ միասնի քրիստոնեական դաստիարակության կենտրոնի տնօրեն Տեր Վարդան Աբեղանավասարյանը դժվարանում է միանգամից ներկայացնել բոլոր այն ծրագրերը, որ իրականություն են դարձել այս տարի։ Կլոր Սեղանի հետ եւ միջազգային ազգերի կազմակերպության համապատասխան վարչության հետ համագործակցաբար մի ծրագիր իրականացրեցին կոչելով աջակցություն ընտանիքներին, որը միտված էր ծնողներին դաստիարակելու գործընթացին։ Մեծ հաջողություն արձանագրած ծրագիրը, որ կյանքի կոչվեց Հայաստանի 9 մարզերում եւ Երևանի 60 դպրոցներում, եկեղեցի դպրոց ընտանիք կապը սերտացնելու համար էր։ Սա քրիստոնեական դաստիարակության կենտրոնի ձեռքբերումներից մեկն էր միայն։ Հանրակրթության ոլորտում իրագործած ծրագրերից Հայսուրբը կարևորում է Հայաստանի Աստվածաշնչային ընկերության հետ լույս ընծայած հայ եկեղեցու պատմություն առարկայի 5-րդ դասարանի դասագրքի Բրալյան տարբերակը, որ տրամադրվեց Երևանի 14-րդ հատուկ դպրոցին։ Մյուս դասագրքերը տպագրության փուլում են։ Կրթության գիտության նախարարության հետ համագործակցության շնորհիվ որոշում ընդունվեց միջին դպրոցի 5-ից 9-րդ եւ ավագ դպրոցի ընդհանուր հոսքի 10-ից 11-րդ դասարաններում հայ եկեղեցու պատմություն առարկան նախկին կեժամի փոխարեն դասավանդել 1 դասաժամով։ Անցնող ուսումնական տարում քրիստոնեական կրթություն առարկան ներմուծվեց տարական դպրոց։ Քրիստոնեական դաստիարակության կենտրոնի ջանքերով կազմվեց ուսումնական ծրագիրը, վերապատրաստվեցին ուսուցիչներ։ Կենտրոնը մշակել է նաև ուսումնական ծրագրին համապատասխան տետր դասագրքեր։ Վեհապար Հայրապետի օրհնությամբ Սրբոց Վարդան Անստոնին հանրապետության շուրջ 35 դպրոցների տնօրեններ հրավիրվեցին մայրաթոր։ Նրանք արժանացան նորին սրբության գնահատանքին հայ եկեղեցու պատմություն առարկայի կայացման գործում իրենց նպաստը բերելու համար։ Մեծ ոգևորություն է լինում, մի տեսակ այդ օրհնությունը ամբողջ ուսումնական դարվա վրա է տարածվում եւ իրենց շատ զգացված եւ շոյված են զգում, որ իրենց գնահատող կա եւ հատկապես եկեղեցին, որ պատմության ընթացքում միշտ կրթության կողքին է եղել եւ այդ գործը տանող ուժն է եղել, ուրեմն այսօր եւս կրթության կողքին է եկեղեցին եւ հատկապես վերապարներ իր վերաբերմունքով միշտ շոյում է կրթության մշակներին, որ իրենց տարած աշխատանքը ավելի նվիրումով եւ հանձնառությամբ շարունակեն։ Նախադպրոցական ոլորտում եւս կյանքի կոչվեցին բազում ծրագրեր, դրանցից Հայսուրբն առանձնացնում է ծաղկազարդը տոնում են մանուկները ծրագիրը, որին Հայաստանի Հանրապետության շուրջ 340 նախադպրոցական ուսումնական հաստատություններից մասնակցեց ավելի քան 22,000 սան։ Հանդեսներն ու միջոցառումներն ավելի գրագետ եւ անթերի անցկացնելու համար կենտրոնը հրատարակել է եկեղեցական տոներին նվիրված նյութեր, որպես մեթոդական ուղեցույց մանկապարտեզներին տրամադրելու համար։ Դրանցից երկուսը՝ Գանձարանն ու Հայը եւ իր երկը գունազարդ գրքերը, հրատարակվել են։ Տարվա կարևորագույն ձեռքբերումներից էր նաեւ հայաստանյան թեմերում 20-ից ավելի կիրակնորյաների հիմնումը։ Քրիստոնեական դաստիարակության կենտրոնի տնօրենն արդեն մշակել է գալիք տարվա անելիքները։ Դրանք ավելի մեծ ընդգրկում ունեն եւ Հայսուրբը վստահ է, որ 2012-ը եւս հաջողությունների եւ ձեռքբերումների տարի է լինելու։